Անցյալ հաղորդման ժամանակ ուսուցչի տոնին ընդառաջ մենք խոսեցինք ուսուցիչների վիճակի մասին եւ թե ինչպիսի վերաբերմունք մենք պետք է իրենց նկատմամբ ունենանք, որպեսզի նավագույնները չլքեն իրենց մասնագիտությունը եւ մենք հույս ունենանք, որ ապագայում կունենանք ավելի շատ, այլ ոչ թե ավելի քիչ լավ ուսուցիչներ դպրոցներում։ Երբ խոսում ես դպրոցների տնօրենների հետ, իրենք շատ հաճախ, որպես իրենց համար կարևոր նպատակ, դնում են ուսուցիչների մոտիվացիայի բարձրացում, դրանով նկատի ունենալով, որ իրենք ստիպեն այն ուսուցիչներին, որոնք ոչինչ չեն անում, մի բան անել։ Բայց իրականում, ինչպես կառավարել ուսուցիչների մոտիվացիան և ինչպես ապահովել, որպեսզի իրենց աշխատանքը արվի ոչ թե պարտադրանքի ներքո, այլ մեծ ցանկության և նվիրվածության շնորհիվ։ Այսօր խոսենք դրա մասին։ Մոտիվացիայի տեսություններ կան բազմաթիվ։ Դրանք ստեղծվել և զարգացել են երկար տարիներ, բայց այսօրվա հիմնական դրույթները նման տեսությունների պտտվում են նույն մի քանի հասկացությունների շուրջ։ Եվ եթե մենք անդրադառնանք հանրահայտ Daniel Pink-ի Drive գրքի գաղափարներին, ապա նա ընդգծում է երեք կարևոր հանգամանք, որոնք պայմանավորում են ցանկացած մարդու ներքին մոտիվացիան, սեփական ցանկությունը մի բան անել։ Առաջինը դա ինքնուրույնությունն է։ Մարդիկ բոլորը ուզում են լինել ինքնուրույն իրենց որոշումների կայացման մեջ, այնպես չէ, որ մենք միշտ ենք դա ուզում, բայց եթե մենք մոտիվացված ենք մի բան անել, ապա մենք դա ուզում ենք։ Երկրորդը, մենք ուզում ենք ունենալ մասնագիտական ճանաչում և ներքին համոզվածություն, որ մասնագիտական տեսակետից մենք կարող անձնավորություն ենք, մենք ի վիճակի ենք լավ անել մեր գործը, դա շատ կարևոր է։ Եվ երրորդ հանգամանքը դա հանրային ճանաչումն է, այսինքն մենք ակնկալում ենք, որ մեր արածը կգնահատվի և մեր շրջապատը, այն փոքր հանրությունը, որ մեզ ամիջապես է շրջապատում, բայց միգուցե և մեծ հանրությունը, որը մեզ հետ ամիջապես չի առնչվում, սակայն կարող է լսել մեր մասին շնորհիվ տարբեր հանգամանքների կամ իրավիճակների, այդ հանրությունը նաև կհարգի և ճանաչի այն, ինչ մենք անում ենք։ Երբ տնօրենները խոսում են ուսուցիչների մոտիվացիայի մասին, և ես համարյա բոլոր խոսակցություններում նման միտք լսում եմ, իրենք սովորաբար նկատի ունեն ոչ թե այդ ներքին մոտիվացիայի արտնացումը, այլ արտաքին գործոնների շնորհիվ ուսուցիչներին դեպի ավելի լավ աշխատել դրդելը։ Սակայն դա չի աշխատում։ Հայտնի է, որ արտաքին գործոններով պայմանավորված մոտիվացիան արդյունավետ չէ, այն երկարաժամկետ չէ և անգամ կարճաժամկետում շատ միջակ իրավիճակ է միայն ապահովում կամ շատ միջակ արդյունք է ապահովում։ Հիմա, եկեք մենք անդրադառնանք այս կետերին և հասկանանք, թե ինչպես դրանք կարելի է հանգուցալուծել, ինչպես անել, որպեսզի մեր ուսուցիչները դպրոցներում լինեն հիրավի մոտիվացված։ Կա մեկ գլխավոր նախապայման ցանկացած մոտիվացիայի համար, դա սոցիալական նորմերին, այդ երկրում, այդ միջավայրում ընդունված սոցիալական պայմաններին բավարար աշխատավարձ։ Շատ կարևոր է այսպես կոչված սանիտարական նորմերը ապահովել, որպեսզի ցանկացած մարդ չմտածի իր աշխատանքի հետ կապված գոյատևման խնդրի շուրջ։ Նա պետք է վստահ լինի, որ գոնե այդ խնդիրը նա իր առջև չունի։ Միայն այդ դեպքում նա կարող է օգտագործել կամ իր մոտ կարող է սկսել աշխատել ներքին մոտիվացիա։ Հիմա, եթե մենք անդրադառնում ենք ինքնուրույնությանը, ապա այստեղ ընդհանրապես ասած շատ երկակի վիճակ է։ Մի կողմից նոր չափորոշիչները ակնկալում են ուսուցչից ավելի մեծ ինքնուրույնություն։ Սակայն
Նկատեք, որ երկրորդ կետը մասնագիտական կարողությունն է։ Եվ ուսուցիչների մոտ դա ամենասուր խնդիրն է։ Եթե ուսուցիչը չունի վստահություն, որ նա կարող է անել գործը լավ, նա շատ ապամոտիվացվում է։ Միգուցե այլ մասնագիտությունում դա այդպես չէ։ Ուսուցչական գործում դա շատ մեծ ազդեցություն ունի, որովհետև ուսուցիչը անդադար գործ ունի երեխաների հետ, որոնք չեն ներում ուսուցչի կողմից ներքին վստահության պակաս, կարողության զգացողության պակաս, նրանք միանգամից դա նկատում են, չարաշահում են։ Եվ այդ առումով ուսուցիչները միշտ ուզում են լինել վստահ, որ ինձ մոտ կստացվի, երբ որ դու իրենց տալիս ես ինքնություն, բայց իրենք չունեն գործելու կարողություն, իրենք կաշկանդվում են և հրաժարվում են ինքնությունից, ապամոտիվացվելով։ Այնպես որ եթե մենք ուզում ենք բռնենք այն կենտրոնական կետը, որտեղից սկսում են մնացած բոլոր բաները, դա ուսուցիչների մասնագիտական կարողությունների բարելավումն է։ Միայն այդ դեպքում մենք կարողանանք բերել նրան, որ իրենց մոտիվացիան կբարձրանա։ Մնում է կարողանանք իրենց մոտիվացնել, որպես իրենք ձգտեն իրենց մասնագիտական կարողությունները բարձրացնելու։ Բայց այստեղ էլ կա լծակ, և այն կայանում է նրանում, որ այսօր իսկ օրինակ կամավոր ատեստացիա անցնելու պարագայում իրենք ստանում են ավելի բարձր աշխատավարձ։ Բավականին լավ մոտիվացիա հաշվի առնելով, որ այդ պարագայում շատ հաճախ ուսուցիչները հենց հաղթարում են այդ զրոյական մակարդակը, այդ սոցիալական մինիմումը, որ անհրաժեշտ է, որպեսզի ուսուցիչը այլևս ամեն պահ չմտածի իր օրվա հացի մասին։ Սակայն երրորդ կետը նաև շատ կարևոր է։ Եվ այն վերաբերում է ճանաչման։ Եվ այստեղ երևի թե այն լծակն է, որը ոչ այնքան ուսուցչի ձեռքում է, որքան համակարգի և դպրոցի։ Ավելի շուտ ես կասեի, դպրոցի և համակարգի։ Տեսեք, բանայն ու եթե ուսուցիչ աշխատում է լավ համբավ ունեցող դպրոցում, դա ուսուցիչների մեծամասնությանը բավականին մոտիվացնում է։ Առավել, երբ որ իրենք համադրում են իրենց վիճակը այլ դպրոցներում աշխատող ուսուցիչների հետ, որոնք անընդհատ բողոքում են նրանից, որ չեն զգում հարգանք, չեն զգում ուշադրություն, չեն զգում հանրային ճանաչում իրենց գործի, իրենց գործը չի կարևորված, մենք դրա մասին խոսեցինք նախորդ անգամ։ Ուրեմն, եթե տնորենը ուզում է, որ իր ուսուցիչները մոտիվացված լինեն, եթե նա իսկապես դնում է ազնվորեն իր առջև նման նպատակ, նա պետք է նույնպես ազնվորեն ջան գործադրի, մեծ ջան գործադրի, որպեսզի իր կառավարած դպրոցի համբավը բարձր լինի, որպեսզի հանրությունը գովասանքով խոսի իր դպրոցի մասին, իսկ դա առաջին հերթին հենց իրենից է գալիս, իհարկե ոչ միայն իրենից, նաև ուսուցիչների աշխատանքից, կոլեկտիվի վիճակից, բայց իր առաջնորդության կարողություններից։ Եվ թող նա չբողոքի, եթե իր մոտ դա չի ստացում, որ իր դպրոցում աշխատող ուսուցիչները ապամոտիվացված են։ Անփոփելով ասելիքս, կան շատ բաներ, որ կարելի է անել, որպեսզի ուսուցիչների մոտիվացիան բարձրանա։ Ստեղծել հարմար և հարմարավետ միջավայր, ասենք ուսուցչանոցը կահավորել մի քիչ ավելի լավ, որպեսզի այնտեղ ավելի հաճելի լինի ժամանակ անցկացնել, հատկացնել ուսուցիչներին որոշակի հետաքրքիր միջոցառումների մասնակցելու հնարավորություն, դրանք լինում են և շատ հաճախ այդ հնարավորությունները կարելի է ապահովել, կազմակերպել նման միջոցառումներ դպրոցում կամ դպրոցից դուրս, որտեղ իրենք կշփվեն, կզբաղվեն և հաճույք կստանան համատեղ աշխատանքից կամ համատեղ հանգստից։ Այս բոլոր բաները իհարկե կան, բայց այն երեք գործոնները, որոնց մասին ես ասացի, դրանք կարևորագույնն են։ Եվ մենք որպես կրթական համակարգ, մենք որպես ղեկավարներ, բայց նաև մենք որպես ծնողներ և հասարակություն, պետք է լավ գիտակցենք, որ եթե մենք բողոքում ենք, որ ուսուցիչը հավես չունի, դրանում կա նաև մեր կողմից սխալ վերաբերմունքի մեծ մասը, և նորից կոչանելով կրկնեմ նույն միտքը, որ նախկինում ասացի, որ եթե մենք ուզում ենք, որ ուսուցիչները մոտիվացված լինեն, մենք պետք է նաև մտածենք նրա մասին, որ մենք էլ իրենց պետք է մոտիվացնենք, այլ ոչ թե նեղացնենք, նեղենք և զրկենք աշխատելու և նվիրվելու ցանկությունից։